Բարև ձեզ, Զանգեզուր TV-ի եթերում լուրերն է, ներկայացնում ենք օրվա կարևոր և ուշագրավ իրադարձությունները։ Ինչպես ամբողջ աշխարհում, այնպես էլ Հայաստանի Հանրապետությունում տարեստարի ավելանում է ամուսնալուծությունների թիվը։ 2021-ին 2020-ի համեմատ աճել է և ամուսնությունների, և ամուսնալուծությունների թիվը։ Մեր երկրում պաշտոնական տվյալներով առնվազն յուրաքանչյուր 4-րդ զույգը բաժանվում է։ Յուրաքանչյուր 13 րոպեն 1 աշխարհում 1 զույգի ամուսնալուծվում, ինչը խոսում է այդ երևույթի արագ զարգացման մասին։ Ամուսնալուծությունը կարծեք սոցիալական նորմա է դառնում, նշում է հոգեբան Անուշ Գրիգորյանը։ Տարեստարի ավելանում է այն զույգերի թիվը, որոնք չեն ցանկանում պահպանել ընտանիքը։ Այժմ ժամանակակից աշխարհում էլի կանանց են տալիս ամուսնալուծությունների նախաձեռնողականությունը, և սա կապում են հիմնականում կանանց հուզականության հետ և իհարկե պայմանավորում է նրանով, որ աշխարհը հիմա ավելի շատ է հակված կանանց իրավունքներին տեղ տալուն, և կարծում են, որ ֆինանսապես կայուն և ազատ կանայք ավելի են հակված ամուսնալուծությունների։ Մասնագետները նշում են, պետք չէ պիտակավորել ամուսնալուծված մարդկանց, եթե զույգերից մեկի համար այն կյանքի ցավոտ շրջափուլ է, ապա մեկ ուրիշի համար կարող է փրկություն և բազում խնդիրներից ազատվելու միակ միջոցը լինել։ Հատկապես 40 տարեկանից հետո մարդիկ հաճախ են իրենց հարցնում. «Ով եմ ես, ինչ ուղղությամբ եմ շարժվում»։ Եվ հենց այդ ընթացքում էլ ամուսնալուծությունը մեկ այլ փոխհարաբերության հաստատման հնարավորություն է դառնում շատերի համար։ Երբ զույգերից մեկը ժամանակի ընթացքում ունենում է տարբեր փոխհարաբերություններ, ձգտում է անձնային աճի, զարգանում է, հա, և մասնագիտական, և անձնային ոլորտներում, իսկ զույգերից մեկը կարծեք թե ետ է ընկնում այս ընթացքից, և սա շատ հաճախ ևս բերում է այսպես փոխհարաբերությունների անդունդի, որը հիմք է հանդիսանում ամուսնալուծության։ Հանրապետությունում 2021 թվականին 2019-ի և 20-ի համեմատ աճել է ամուսնությունների թիվը, բայց դրան զուգահեռ մտահոգիչ են դարձել նաև ամուսնալուծությունների տվյալները։ Մեր երկրում առնվազն յուրաքանչյուր 4-րդ զույգը բաժանվում է, սա միայն պաշտոնական թվերով։ Սյունիքի մարզում 2020-ին գրանցվել է 421 ամուսնություն, 108 ամուսնալուծություն, 2021-ին Գորիսում, Սիսիանում, Մեղրիում, Քաջարանում 352 ամուսնություն, 72 ամուսնալուծություն։ Քաղաքացիական ակտերի գրանցման ծառայություններից նշում են, ամուսնալուծությունների հիմնական պաճառները ամուսնական անհամատեղելիությունը, սոցիալական խնդիրներն են։ Միտում կա, նկատել ենք, որ շատ հաճախ զույգերը այժմ մի տեսակ մեծ պահանջներ ունեն մեկը մյուսի նկատմամբ, չնայած նրան, որ ցանկություն ունեն պահպանելու ընտանեկան կյանքը, ընտանեկան արժեքները, միևնույն է, ձգտում են միասին աճել, միասին առաջ ընթանալ, ունեն ընդհանուր նպատակներ, բայց այս համընդհանուր աշխատանքային վիճակների մեջ չեն հասցնում միմյանց հետ բավականին ժամանակ անցկացնել, շփվել, խոսել շատ տարբեր նուրբ թեմաների մասին, որոնք շատ կարևոր են ամուսնական կյանքի ընթացքում։ Օրորի ավելացող խաղամոլության, ամուսնական անհավատարմության, թմրամոլության և այլ արատավոր երևույթները նույնպես նպաստում են ամուսնալուծությունների թվի աճին։ Համացանցը ևս շատ մաչելի է դարձրել նոր հարաբերությունների կերտումը, և մարդկանց համար ավելի գայթակղիչ է, հա, համացանցը թաքուն է, որևէ մեկը չի հասկանում, չի տեսնում, հա, և շատ հնարավոր է սա էլ նպաստի նաև փոխհարաբերությունների վերանայման, և տարիների ընթացքում նույն կենցաղի և նույն միապաղաղ ինչ-որ հարաբերությունների շրջանակ ներում մարդը մտածում է, որ ինքը նոր զգացողությունների կարիք ունի, ուզում է հետաքրքրությունների շրջանակը փոխել, ուզում է զարգանալ այլ ուղով, հա, որ ինքը առանձին անհատականություն է, և ինչ որ միջին տարիքում հասկանում է, որ կարիք ունի արդեն իր ճանապարհը առանձին շարունակելու։ Ոլորտի պատասխանատուները նշում են, հաճախ փոխադարձ համաձայնությամբ չի գրանցվում ամուսնալուծությունը, ինչի հետևանքով բանը հասնում է դատարաններին։ Զույգերից յուրաքանչյուրը շատ կարևոր է, որ սովորեն լսել միմյանց, սովորեն ընդունել դիմացինին իր հույզերով, իր խնդիրներով, իր թերի կողմերով հանդերձ, իհարկե սա շատ բարդ է, բայց եթե յուրաքանչյուրս մեր համար մեր աշխատանք անենք ներքուստ, հա, փորձենք հասկանալ ինչ ներքին խնդիրներ կան, որոնք կարելի է տվյալ իրավիճակում քննարկել, ինչն է բերել տվյալ հարաբերությունների վատարացմանը, բարդացմանը, շատ կարևոր է խոսելը, շատ կարևոր է քննարկել և քննարկել իրավիճակային, ոչ թե դա թողնել հետոյի համար և կուտակել, այլ տվյալ պահին քննարկել և անցնել առաջ։ Հոգեբանները խորհուրդ են տալիս ընտանեկան ճգնաժամը հաղթահարելու համար չշտապել կարգավիճակը փոխել, այլ դիմել մասնագետի, որը ամենայն հավանականությամբ կհասնի նրան, որ հենց զույգը կկարողանա կարևորել համատեղ կյանքի և ընտանիքի արժեքների պահպանումը։
Օրերս Բելարուսի նախագահ Ալեքսանդր Լուկաշենկոն հարցազրույց է տվել ռուսաստանցի լրագրող Վլադիմիր Սոլովյովին։ 1.5 ժամ տևած հարցազրույցի ընթացքում Լուկաշենկոն հիմնականում խոսել է արևմուտք Ռուսաստան լարվածության նոր փուլի, ինչպես նաև կարծիք հայտնել, թե որ երկրները կարող են միանալ Ռուսաստան-Բելարուս միութենական պետությանը։ Բելարուսի նախագահ Ալեքսանդր Լուկաշենկոն հարցազրույց է տվել ռուս լրագրող Սոլովյովին, որում խոսել է հիմնականում արևմուտք Ռուսաստան լարվածության նոր փուլի մասին։ Զրույցի ընթացքում Լուկաշենկոն անդրադարձել է նաև, թե Ուկրաինայի շուրջ խորացող լարվածության ֆոնին ինչպես է իրեն դրսևորելու Բելարուսը։ Ըստ քաղաքագետ Բենյամին Մաթևոսյանի, չափազանց կարևոր է հարցազրույցի ընթացքում հնչած մտեցումների կոնտեքստը հասկանալը։ Լուկաշենկոն իր հարցազրույցում ինքը ակնհայտ ասաց, եթե անգամ Ուկրաինան գործողություններ իրականացնի ոչ թե Ռուսաստանի, այլ Դոնբասի դեմ, Բելարուսը իրեն կպահի այնպես, ինչպես կպահի ռուսական բանակը։ Այսինքն ինքը լիակատար աջակցություն հայտնեց ռուսական կողմին։ Այդ մեկտեղ, բայց ես կարծում եմ, որ օրինակ երեկվա Պուտին Մակրոն ասելիսը կրկին անգամ խոսեց նրա մասին, որ պատերազմը այնքան էլ հավանական չէ, կողմերը գնում են այդ Միսկի համաձայնությունների կյանքի կոչմանը։ Լուկաշենկոն կարծիք է հայտնել, որ առաջիկա 15 տարիներին Մոսկվայի ու Մինսկի նախաձեռնած միութենական պետության կազմ կարող են ընդգրկվել նախկին ԽՍՀՄ հանրապետությունների մեծ մասը, այդ թվում Ուկրաինան, Ղազախստանը, կենտրոնասիական այլ պետություններ, նաև Հայաստանը, որը փախչելու տեղ չունի։ Արմենիի դեվացը նեկուդա։ Вот, то есть уже. Вы что думаете, они кому-то нужны? Они уже увидели. Նիկոլ Ուվայոչ էտա ուվիդել։ Ըստ քաղաքագետի Լուկաշենկոն ենթադրում է, որ հետագայում անկախ պետությունների միավորման նոր ֆորմատ է հարկավոր, որպեսզի նրանք կարողանան միասնական ռազմական տարածք ձևավորել։ Ինչը վերաբերում է ձևակերպմանը, թե Կուդաձենից Արմենիա, ձևի տեսանկյունից իհարկե այս ամեն ինչը չափազանց տհաճ է լսել, եւ Լուկաշենկոն այս առումով ինքը, այսպես ասած, նորություն չի ասում այն առումով, որ բազում ռուս փորձագետներ, հատկապես վերջին 4 տարիների ընթացքում անընդհատ սակարկանում են, եւ պատերազմից հետո այս թեզը իրենց համար էլ ավելի կիրառելի է դարձել։ Այս ամեն ինչը ես վստահ եմ կրկին ու կրկին այս իշխանությունները օգտագործելու են հապկի Ռուսաստանի դեմ նոր քարոշցություն իրականացնելու համար։ Ինչքանով է այս ամեն ինչը համապատասխանում Հայաստանի շահերին, ես չգիտեմ։ Պատերազմի ընթացքում Հայաստանը ոչ մի տեղից գործուն աջակցություն ցավոք սրտի չստացավ, անգամ հայտարարությունների մակարդակով։ Քաղաքագետը նշում է, որ այդ փաստն է հիմք տալիս Լուկաշենկոին ու շատ այլ քաղաքական գործիչներին նման ձևակերպում հնչեցնել։ Լուկաշենկոյի պարագայում խոսքը գնում է գլոբալ աշխարհաքաղաքական փոփոխությունների մասին, իսկ այստեղ իրեն պատասխանում են կենցաղային մակարդակով, այսինքն անհամաչափությունը Հայաստանի շուրջ կատարվողի հետ ինքը օրորի էլ ավելի ակնհայտ է դառնում։ Այս ամեն ինչը ինքը չափազանց անընդունելի է, չափազանց տհաճ է, բայց հա տրամաբանությունն էլ պետք է հասկանանք, ոնց եղավ, որ էսպես եղավ։ Հայաստանը առայժմ ներառված է միջազգային անվտանգային համակարգի մեջ, սակայն այնտեղ չի կարողանում հետապնդել իր շահերը։ Փոխարենը, ըստ քաղաքագետի, ավելանում են դեպի թուրքական աշխարհը գլորվելու քայլերը։ Միջազգային լուրեր։ Միացյալ Նահանգները պատրաստվում են շարունակել Ռուսաստանի հետ առարկայական բանակցությունները փոխադարձ անվտանգության հարցերի շուրջ։ Այդ մասին հայտարարել է Միացյալ Նահանգների պետքարտուղար Էնթոնի Բլինքենը Վաշինգտոնում Եվրամիության արտաքին գործերի և անվտանգության քաղաքականության հարցերով բարձր ներկայացուցիչ Ժոզեֆ Բորելի հետ համատեղ ասուլիսի ժամանակ։ Նա նաև հավելել է, որ Ուկրաինայի դեմ ագրեսիայի դեպքում Կրեմլը կբախվի լուրջ և իրական հետևանքների։ Պետքարտուղարի խոսքով Միացյալ Նահանգները աշխատում է նվազեցնել Եվրոպայի կախվածությունը ռուսական գազից։ Միջազգային մյուս լուրերը տեսաշարով։ Մեծ Բրիտանիայի վարչապետ Բորիս Ջոնսոնը հաղորդել է, որ Լոնդոնը քննարկում է հարավ-արևելյան Եվրոպայի պաշտպանության համար թայֆուն կործանիչներ և ռազմանավեր ուղարկելու հնարավորությունը։ Նա կարծում է, որ Ուկրաինայի նկատմամբ Ռուսաստանի գործողությունները ՆԱՏՕ-ին հարկադրում են ամրապնդել իր դիրքերը Եվրոպայում։ Ռուսաստանը հույս ունի, որ Եվրամիությունը պատժամիջոցներ չի սահմանի իր նկատմամբ, որոնցից կտուժի միջազգային ֆինանսական համակարգը։ ՌԻԱ Նովոստիին տված հարցազրույցում հայտարարել է Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի փոխնախարար Ալեքսանդր Պանկինը։
Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանի խոսնակ Իբրահիմ Քալենը նշել է, որ իր կարծիքով Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինի նպատակը ոչ թե Ուկրաինան է, այլ Արևմուտքի հետ սակարկելը։ Միացյալ Նահանգներն Արաբական Միացյալ Էմիրությունների տարածք ուղարկի F-22 ամերիկյան կործանիչների էսկադրիլյա անօթաչուների հակազդման համար, որոնք օգտագործում են Եմենյան Անսար Ալլա խռովարար շարժման կողմնակիցները։ Սպորտային լուրեր։ Հոլանդացի չմշկավազորդ Իրեն Վյուստը առաջին անգամ օլիմպիական չեմպիոն է դարձել հեռավոր 2006 թվականին։ Պեկինում նա օլիմպիական նոր ռեկորդով հաղթահարեց 1500 մետր տարածքը և դարձավ 7-ակի օլիմպիական չեմպիոն։ Նոր ռեկորդ է սահմանվել նաև տղամարդկանց մենասահքի կարճ ծրագրում, որի հեղինակը ամերիկացի Նեյթան Չենն է։ Չենի մարզիչը Միացյալ Նահանգներում տարիներ առաջ բնակություն հաստատած Ռաֆայել Հարությունյանն է, որը նախկինում ռուսական գեղասահքի առաջատար մասնագետներից մեկն էր։ Սպորտային մյուս լուրերը տեսաշարով։ Բերլինի Grand Prix-ի խաղարկության ցեղխմբում Լևոն Արոնյանը 4 տուրից հետո 3 միավորով առաջատարն է։ La Liga-ի 23-րդ տուրի խաղում Bilbao-ի Atletico-ը 2-1 հաշվով պարտության մատնեց Espanyol-ին։ Իտալիայի ֆուտբոլի ֆեդերացիան հայտ է ներկայացրել 2032 թվականի Եվրոպայի առաջնության անցկացման համար։ Եղանակի մասին։ Փետրվարի 9-ից երեք առանձին շրջաններում սպասվում են տեղումներ, օդի ջերմաստիճանը աստիճանաբար կբարձրանա 6-ից 8 աստիճանով։ Այսքանը ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, իսկ դուք հետևեք լուրերի թողարկումներին Զանգեզուր TV-ի եթերում կհանդիպենք։